Ըստ մեկ, ըստ այդ արձանագրությունների, օրինակները, այդ սխեմաների, քարտեզների, արկա է եղել Սովետական Հայաստանում, Սովետական Ադրբեջանում և Մոսկվայում, որը այդ ժամանակ մասնակից է եղել։ Հիմա Ադրբեջան դրան տիրապետում է, ադրբեջանցիների համար դա գաղտնիք չէ, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար Հայաստանի Հանրապետության քարտեզը փաստորեն գաղտնիք է դառնում։ Ու հատկապես падգամավորի համար ստացվում է։ Գիտեք, սա բանը չէ, էլի, ասենք Հայաստանի պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պաշտպանության պլանը չի, որ ասում ենք ծանոթանանք։ Սա գլխավոր շտաբի օրինակ կիրառման պլանը չի, որ ասեմ լավ գաղտնիության հուշ գաղտնի բանա, որ այդ թվում նաև պատգամավորին չի թույլատրվում եւ այլն եւ այլն։ Հիմա մենք հլել դաժը մի կողմ գնանք, թե սրանք ինչ թյուրիմացություն են, սրանք այս ընթացքում ինչ դավաճանություններ են արել, հակապետական գործունեություն են ծավալը եւ այլն եւ այլն։ Համանենք մենք ապրում ենք օրինակ, չգիտեմ, Շվեդիայի նման երկրում, հիմա քաղաքացի է, չէ՞, թե քաղաքացի դեռ մի մոտ պրոցես է իրանց երկրում գնում, որ անմիջապես առնչվում է իրանց երկրի տարածքային ամբողջականության ու եւ անվտանգությանը, երբ որ տեսնում են, որ բոլոր առումներով թաքցվում է պրոցեսը, տոլի ոչնչացվել է, թե թաքցվում է, թե ինչ արել, մարդկանց համար ամենակարևոր հարցը թաքցրել են։ Հիմա ասում են, բա դու կիրանցում, բաղանիսում կամ բանում, ոսկե պարում, բանը չէ կատարում, ինչով ես անում, ինչ քարտեզով ես անում։ Ալիևի ասած են արդարացի սկզբունքներով, որ ասում են, մենք պետք է առաջնորդվենք արդարացի սկզբունքներով, ասենք միջազգային իրավունքում կամ պրակտիկայում տենց հասկացողություն կա, թե չկա։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք, որ այստեղ միակողմանի զիջումներ է գնում, ինչը շատերի համար ակնհայտ է, բայց մենք ստիպված պետք է նաև փաստեր հանենք այն մարդկանց համար, ովքեր ասենք պայմանականորեն դեռևս